Մուրադյան, սպանվածին ծառայո Արման Մուրադյանի հայրը։ Մեր դեպքը տեղ ունեցել 2013 թվականի հուլիսի 30-ին Արցախի Մարտակերտ քաղաքում։ Ուրեմն ասենք, քրեական գործը, որ արդեն 6 տարի մենք ծնողներով բոլոր Ադյան մարմիններին կառավարությանը դիմել ենք, սկզբից մինչև վերջ Կերձիկը, սկսեն անգերից, որ զենքը, որից արձակվել է կրագոցը, չի պատկանում որդուս, այսինքն զինգրկուզում գրանցված չի, փորձաքննության արդյունքները ցույց են տվել, որ զենքի վրա չկա մատնահետքեր, մեկ, և ինչպես փորձագետն է տալիս, կրագոցը ընդհուպ չի, այսինքն կրագոցը արձակվել է 1.5-ից և ավելի հեռավորությունից, երկրորդը, որ փորձագիտական եզրակացությունները, նախաքննական մարմինը բոլորը անտեսել է այն բգաներին, որոնց նախագծում քննիչիգիտյանը տվել է, որոնք գտնվել են որդուցս 20-25 մետր հեռացան, բոլորը հակասում է, որովհետև բոլորի մարմնից, ձերկերից վերկած կրագոցի արկասիկները փաստում է, որ նրանք մոտ են կանգնած ձեղը, հագուստներից և ձերկերից, դեմքից վերկած արկասիկները ցույց են տալիս, հաջորդը, որ հագուստը, որ կնիկվել է 22 կնիկով Արցախում, իսկ փորձակնության կայանը հասել 25 կնիկով, դա վկայում է այն մասին, որ հագուստը ամբողջովին փոխված է, այսինքն այն մատնանշած դեֆեկտները, որ արել է նախաքննական մարմինը, փորձակնության կենտրոնում այդ չեն հայտնաբերել։ Մյուսը, մեր գործը քննել Դերենի Գիգիթյան, հանցագործը, որը կատարել է մի շատ հանցագործություն, այդ թվում մեր որդու սպանությունը։ Հաջորդը, իսկ գործը չի կասեցել, գործը հասցվել է ավարտին, այսինքն դատավորի կոմից էլ վճիռը կայացվել է, դատապարտվել է մայոր Էմիլ Ավետիսյանը 6 տարի 6 ամիս ժամկետով, բայց Զարուհի Բոստանջյանի հարցման արդյունքում մենք պարզել ենք, որ Ավետիսյանը դատապարտված է եղել 15 ամիս հետո նա ազատ է արձակվել։ Հիմա տեսեք, դուք լավ շարունակեք։ Հաջորդը, որ ուզում եմ ասեմ, որ նախաքննական մարմինի կատարած մի շարք հանցագործություններ ուղղվել են նաև դատարանում, դատարանը գործը վարույթ է ընդունել, 288 էջից կազմած գործից 182-ը գործում չեն եղել, նույնպես դատավորը կատարել է հանցագործություն, և մենք չենք մասնակցել դատական նիստերի, որովհետև մեր պայքարը, որ դատական նիստերը անցկացվեն Հայաստանի Հանրապետություն, որ մենք կարողանանք արդյունք ապահովել, դատարանը չբավարարեց, և դատական նիստերը անցկացվել են Ղարաբաղում։ Երբ մենք այլ աղբյուրներից դիմացանք դատավճիռի կայացման պահը և պահանջեցինք դատավճիռը, մեզ ուշ տրամադրեցին, մենք բողորկակեցինք մեր դատավճիռը, վերաքնիչ քրեական դատարան և վերաքնիչ դատարանը վճիռ կայացրեց, ժամկետանց պատճառով գործը վարույթ չընդունեց։ Եվ մեր բազմաթիվ պայքարի արդյունքում 2018 թվականին, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ խոստացա, որ հետամուտ կլինի մեր գործի բացահայտման, և մենք ես գրավոր դիմում փոխանցեցի Փաշինյանին, որ նա հետամուտ լինի մեր գործի բացահայտմանը, մեր դիմումը ուղորդվեց գլխավոր դատախազությունից, այնտեղից ուղորդվեց զինվորական դատախազություն, և զինվորական դատախազություն ուսումնասիրելով մեր քրեական գործը, քրեական գործով վարույթ իրականացված քննիչ Դերենի Գիգիթյանի և Սերգեյ Թամրազյանի կոմից թույլ ընտրել մի շարք խախտումներ, որի կապակցությամբ նրանց առարկաների քրեական գնահատական տալու համար նյութերը նախապայմանորեն ձեր դիմումը ուղղվել է հատուկ քննչական ծառայություն, և եթե մենք այսօր հույսեր ենք ապում հատուկ քննչական ծառայություն, հատուկ քննչական ծառայությունը առանց գործ ուսումնասիրելու լոգ դագոգի դերում գործը վարույթ չընդունեց, մերժեց։ Եվ մենք պայքարեցինք, մեր պայքարը հետագա նորից գլխավոր դատախազություն, և մեզ ուղորդեցին դատարան։ Եվ առաջի Ադյանի դատարանի դատավոր Տաթևի Գրիգորյանը 2019 թվականին կայացրեց որոշում մի օգուտ մեզ, այսինքն գործը հանել կարչումից, հատուկ քննչական ծառայության կայացած որոշման դեմ, և արդեն անցել էր 15 ավել օր, 20 օր, և դատավճիռը կարծած Տաթևի Գրիգորյանը հայտարարեց, որ վճիռը կարող է բողոքարվել 10 օրյա ժամկետում, և 25 օր հետո մենք ստանում ենք վերաքննիչ դատարանի ծանուցագիրը, որ մեզ դատարան են հրավիրում առանց մեզ տեղեկացնելու, մեզ ներկայացնելու բողոքի տեքստը, և երբ մենք պահանջեցինք բողոքի տեքստը, մեզ տրամադրեցին դատախազի ներկայացած բողոքը, որ արդեն ժամկետ անցա, և գլխավոր դատախազը, որ ներկայացած
վերականգնիչ բողոք բերելու բաց թողմա ժամկետը համարել հարգելի եւ վերականգնել որոշումը օրենքով սահմանաժամի ուշ ստանալու պատճառաբանությամբ եւ գործը վարույթ են ընդունում նույն հաջողությամբ ինչպես կարող են մեր գործը վերականգնիչ դատարանը վարույթ չընդունել ժամկետան դժողի իրավաճակ Հովսեփ Մուրադյանի քննիչ բողոք բերած Սյունիքի մարզի դատարան առաջին աճանի դատարան 2014 թվականի նոյեմբերի 11-ին վճռի դեմ թողնել առանց քննության ժամկետած լինելու պատճառով։ Էդ ոնց է, որ վերաքննիչ դատարանը մի դեպքում մերժում է գործը վարույթությունը, իսկ մյուս դեպքում, այսինքն երկակի ստանդարտներ է կիրառում։ Եվ այսօր մեծ առումով եմ բարձրացնում, որ պարոն Փաշինյան ոչ մի հեղափոխություն դատական, նախաքննական, դատախազար մարմիններում չի երևում։ Հիմա տեսեք, Սույն դեպքով նույնպես արկային հստակված է, որ վարույթն իրականացնող մարմնի կողմից թույլ է տրվել ապօրինություններ, բայց դրանց ընթացք չի տրվում